տեսնում եմ աշխարհում բարձր հանորաձևության տները անդրադառնում են տարբեր էթնոմշակույթների եւ կան որոշ ազգային մշակույթներ, որոնց անդրադարձել են տասնյակ անգամներ։ Ցավոք սրտի մենք այդ շարքում չկանք։ Բայց ցավոք սրտի ես էլ որպես դիզայներ, որը որ գրագետ անդրադառնում եմ հայկական նորաձևության մեջ կիրառել, ես էլ իրանց շարքերում չկամ։ Այսինքն դեռ չի եղել այնպիսի հնարավորություն, որ ես ունենամ այդպիսի հնարավորություն ցուցադրվելու բարձր նորաձևության որևիցե մի հարցակում։ Ինչն է մեզ պակասում։ Դրամը բնականաբար, որովհետև ինչքան ես գիտեմ, նման հարթակներում ցուցադրվելը նաև դրամի հետ է կապված, որովհետև դու բացի նայես, որ պետք է հայտ լրացնես պատշաճ հավաքածու ներկայացնելու համար, իսկ պատշաճի մեջ, այսինքն եթե ես գնայի երբևիցե բարձր նորաձևության հարթակում ներկայացնելու իմ ազգը, իմ հայրենիքը, իմ ազգային մշակույթը, բնականաբար ես նույնիսկ կտորները Հայաստանում հատուկ կպատրաստեին ինձ համար։